Լեռները կհիշեն հերոստա սերիալում Սոֆան ու իր ամբարոյական դուստրը գնում են գյուղ տատիկի տանը ապրելու։ Սոֆան ամեն կերպ փորձում է ուղել իր սխալը եւ լինել արևիկի կողքին։ Նա ամենադժվար պահին ընտանիքի հետ համակարծիք էր եւ դեմ դուրս եկավ արևիկին։ Իսկ երբ վերջինս հեռացավ տանից, Սոֆան զղջաց իր դիրքորոշման համար։ Այդ պատճառով էլ հիմա ցանկանում է վերադարձնել դստեր վստահությունը եւ աջակցել նրան։ Արևիկը բնականաբար չի մերժում իր մոր օգնությունը, սակայն ուշագրավն այն է, որ Սոֆային թվում է, թե վերջին ողբերգական իրադարձությունից եւ Հայկի մահից հետո Արևիկը պետք է բոլոր կապերը խզեր Ռոբի հետ։ Այնինչ, եթե նրա ջերմությունը չբարձրանար եւ Լուսինեն ու Արան չգային նրան տուն չբերեին, Արևիկը մինչ օրս կապրեր Ռոբի հարազատի տանը։ Ինչ բաժանվելու մասին է խոսքը։ Իսկ Արևիկը դեռ մոր ներկայությամբ չի պատասխանում հեռախոսազանգին, հետո շատ լավ էլ պատասխանում է ու ասում, որ ինքը հեռացել է այն տանից։ Եվ ամենահետաքրքիրն այն է, որ այնպես է ձևացնում, կարծես Ռոբից բաժանվելու պատճառով է գնացել այդ տանից, այլ ոչ թե իր առողջական խնդրի։ Ինչևէ, ինչպես տեսնում ենք, միամիտ Սոֆան շատ լավ կարծիքի է իր դստեր մասին եւ համոզված է, որ նրանք բաժանվել են։ Նա Արևիկին հարցնում է, արդյոք Ռոբից բաժանվել է, իսկ Արևիկը զարմացած նայում է մորը ու չգիտի ինչ պատասխանել։ Իսկ ինչու պետք է Արևիկը բաժանվի Ռոբից, եթե նրան մեղավոր չի համարում։ Եթե նույնիսկ նա այս պահին չի ցանկանում շփվել Ռոբի հետ, ապա դա պարզապես ժամանակավոր բնույթ է կրում։ Իսկ Լուսինեն ահավոր վիճակում է մոր եւ քրոջ հեռանալուց հետո։ Քանի որ Թինան մի երկու լավ խոսք ասաց Արևիկին, Լուսինեն նեղվեց։ Օհ, թակավորն ապրած կենա, ինչպես կարելի է նրանց երկու թթու խոսք ասել։ Այդ իրենք պետք է բոլորին դժբախտացնելով մանգան երկու ամբարոյական եւ լկտի քույրերով։ Թվում էր, թե Լուսինն է ադեկվատ ու լավ մարդ, բայց Համիկի հետ պատահածից հետո նա էլ անցավ իր քրոջ շարքերը։ Առավոտյան Լուսինեն մտնում է հյուրասենյակ եւ տեսնում, որ տանը ջերմ մթնոլորտ է։ Բոլորը պատրաստվում են նախաճաշի։ Ու նյարդայնանում է այդ տեսարանից եւ սկսում իր ելույթը։ Ասում է, որ արդար չէ այն, ինչ կատարվում է հիմա այդտեղ։ Հետո հարցակվում է Թինայի վրա։ Ու այդտեղ արդեն Արայի համբերությունը սպառվում է եւ նա զգուշացնում է Լուսինեին, որ լեզուն կարճ պահի, հակառակ դեպքում շատ վատ կլինի նրա համար։ Լուսինեն այդտեղ սպասում է, որ իրեն պաշտպանեն, սակայն բավական է արդեն, որքան կարելի է սխալ թույլ տալ ու մարսել, սխալ թույլ տալ ու մարսել։ Նույնիսկ մհերը չի պաշտպանում դստերը, ընդհակառակը։ Նա Լուսինեին ասում է, որ ճիշտ է արել Սոֆան, որ Արևիկի հետ հեռացել է այդ տանից։ Այստեղ Լուսինեն զարմանքից ընդհանրապես շոկի մեջ է ընկնում։ Նա չի հասկանում, թե ինչպես կարող էր այդ սիրով լի ընտանիքը այսպես պարակտվել, որ իր հայրը ժամանակին շողերին լքել է հանուն իր մոր Սոֆայի, իսկ այսօր նա ուրախ է, որ Սոֆան հեռացել է։ Լուսինեն այդ առիթով էլ է վիճում հոր հետ։ Նրան թվում է, թե աշխարհն իրենց շուրջն է պատտվում, որ իրենք մարդկանց դժբախտացնելով պետք է կյանքը վայելեն, իսկ դիմացինը իրավունք չունի նրանց բան ասի։ Հարգելի հետևորդներ, արդյոք Լուսինեն այդ խոսակցությունից հետո կզայրանա ու կհեռանա այդ տանից, քանի որ նրան էլ է ձեռնտու գյուղում ապրելը, այդպես ավելի շատ կա հնարավորություն, որ հանդիպի Համիկին։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։ Thank you.
Thank you.